Բարև ձեզ, Ազատություն ռադիոկայանի ստուդիայի մայթորի ընկալել ենք Իշխող հանրապետական խմբակցության քարտուղար Հովանես Սահակյանին։ Պարոն Սահակյան, երեք Ռաֆի Հովանեսյանը դուրս եկավ Հացադուլից եւ մեզ է զրույցում հայտարարեց, որ պատրաստ է հանդիպել գործողնախագահ Սերժ Սարգսյանին ցանկացած վայրում, բայց ոչ Բաղրամյան 26-ում, այսինքն նախագահի նստավայրում, այսինքն Ազատության հրապարակում հանդիպելու պահանջ Ռաֆի Հովանեսյանը այլևս չի դնում։ Ինչպես հիշում եք, Սերժ Սարգսյանը հորդորել էր Ռաֆի Հովանեսյանին դուրս գալ Հացադուլից, հետո մի փոքր կազդուրվել եւ թուղթ ու գրիչով նստել քննարկել։ Այժմ այլևս Հացադուլում չէ Ռաֆի Հովանեսյանը, ինչ է պատրաստվում անել իշխանությունը, որոնք են լինելու ձեր քայլերը։ Որպես եւ հանրապետական կուսակցության անդամ եւ հայ մարդ, ես ողջունում եմ Ռաֆի Հովանեսյանի այդ քայլը, իսկապես այս ժամանակահատվածի կարելի ասել ամենաողջամիտ քայլը դա էր։ Եվ մշտապես նշել ենք եւ ասել ենք, որ մենք այս խնդիրների լուծումը տեսնում ենք երկխոսության մեջ, այսինքն փոխադարձ, ընկալման, հարցերի քննարկման մեջ։ Եվ Ռաֆի Հովանեսյանի նաեւ այդ հայտարարությունը համարում եմ իսկապես ողջամիտ։ Այն մյուս խնդիրները կամ մասերը արդեն վայրի հանդիպելու եւ այլն, դրանք կարծում եմ ավելի դետալային է։ Կարևորը, որ երկու կողմերը եւ այս դեպքում Ռաֆի Հովանեսյանը, նաեւ ինչու՞ չէ, ի պատիվ իրեն, ընդունելով, լսելով երկրի նախագահի հորդորը կամ որպես այդպեսին ընկալելով, Հացադուլը դադարեցրեց եւ պատրաստ նախագահի հորդորով է դադարեցրել։ Ես կարծում եմ ոչ միայն նախագահի, դա թող այդպես չհնչի, մի շարք այն մեր քաղաքացիների մտահոգ հայ մարդկանց, ովքեր այս օրերին եղել են Ռաֆի Հովանեսյանի կողքին եւ իսկապես հորդորել են, որպեսի Հացադուլը դադարեցնի, թեկուզ եւ որպես հայ մարդ իր առողջությանը չվնասելու, հա, մի շարք մարդիկ նաև այս նպատակով են դիմել։ Իսկ մենք եւ երկրի նախագահը նաև իսկապես որպես հայ մարդ դիմելով, նախ եւ առաջ առողջության մասին մտածելով եւ ամենակարևորը քաղաքական հարցերին ավելի բովանդակային լուծում տալու նպատակով, որպեսի Հացադուլը դադարեցնի եւ ավելի, այսպես ասած, իրատեսական դիրքերից նստել եւ փորձեն քննարկումների արդյունքում գտնել այն հիմնական խնդիրները, պատճառները եւ դրանց լուծումները։ Սրանք այսօրվա մեր ամենակարևոր արդիական խնդիրներն են, որոնք պետք է լուծվեն։ Հիմա Հացադուլից, քանի որ դուրս է եկել եւ Ազատության հրապարակում հանդիպելու պահանջն էլ չկա, կարծում եք կստացվի արդեն այդ այն հանդիպումը նախագահ Սերժ Սարգսյանի հետ, իշխանությունը քայլ կանի։ Ես մտածում եմ եւ կարծում եմ, որ իսկապես կարևոր քայլ է Ռաֆի Հովանեսյանի կողմից եւ այդ հանդիպումը կկայանա։ Ես այդպես առնված իմ անձնական տեսակետը կարծում եմ եւ հակված եմ մտածելու այս ուղությամբ, որովհետև եթե երկու կողմերի, այս դեպքում մեր եւ Ռաֆի Հովանեսյանի ռետորիկան եւ դինամիկան փորձում ենք վերլուծել տալ ամբողջական գնահատական, ապա մենք տեսնում ենք, որ այդ հանդիպումը իրատեսական է, որ կայանա։ Կայանա։ Այժմ տեղի է կերպի, որ Ռաֆի Հովանեսյանը վերսկսել է մարզային այցելությունները, այսօր առավոտից արդեն նա եղել է Կապանում, այնտեղ մի փոքր միջադեպ է տեղի ունեցել, թերևս տեղյակ եք Սուրիկ Խաչատրյանի Մարսպետի աջակիցների եւ Ռաֆի Հովանեսյանի նրա աջակիցների միջեւ։ Ինչպես գիտեք, ձեր կուսակից գործընկերը բավական, այսպես, սուր հայտարարություններ էր արել Ռաֆի Հովանեսյանի հասցեին, ասելով, որ պատրաստ է օձի գլխին նման ջարդել Ռաֆի Հովանեսյանի գլուխը, եւ Հովանեսյանը ժամադրել էր Սուրիկ Խաչատրյանին այսօր Կապանի Մարսպետարանի առջև, թեև Մարսպետը չներկայացավ, չհանդիպեց Ռաֆի Հովանեսյանին։ Ինչպես եք գնահատում ձեր գործընկերոջ այդ հայտարարությունները, գլուխ ջարդելու մղումները։ Նախ պետք է ես կողմերին կոչ անեմ, որպեսի նման պրովոկացիաներից զերծ մնանք։ Ես բնավ չեմ ուզում պաշտպանել Սուրիկ Խաչատրյանին, կամ նման խնդիրել չունեմ անկախ նրանից, որևէ մեկը եթե ինչ-որ քայլ է անում, ապա պետք է ստանա իր համապատասխան եւ գնահատական եւ արձագանք, անկախ նրանից դա իշխանական թևն է, մեր թիմակիցն է, մեր կուսակցության անդամն է, պաշտոնատար անձ է, թե շարքային հանրապետական է կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մինչ այդ, եթե չեմ սխալվում, նաև որոշակի ռետորիկա կար նաև Ռաֆի Հովանեսյանի կողմից։ Ռաֆի Հովանեսյանը ընդամենը պահանջել էր Մարսպետի հրաժարականը, այսինքն վիրավորական որոշի հայտարարություն չէր արել։ Եթե Ռաֆի Հովանեսյանը պատասխանատու է կամ, այսպես ասեմ, հետևում է միայն իր խոսքին եւ իր խոսքի պատասխանատուն է, ես ձեր հետ համաձայնում եմ եւ որևէ հակափաստակ չունեմ ձեր հետ բանավիճելու անկեղ։ Այս եթե Ռաֆի Հովանեսյանը ներկայացնում է լայն թիմ եւ ունի թիմակիցներ, ովքեր իդեմս նաեւ իրեն Զարուհի Պոստանջանի տարբեր առումներով, տարբեր ռետորիկաների, այսպես ասած, հեղինակային իրավունք իրենց է պատկանում,
Այստեղ մի փոքր մենք կարող ենք բանավիճել կամ փաստաթղթեր ապահովել։ Խնդիրը այստեղ ձեր մարսպետի, ձեր գործընկերոջ հայտարարությունն է։ Ինչպես եք գնահատում գլուխ ջարդելու նրա այդ պատրաստակամությունը։ Հա, մենք անդրադառնանք դրան, բայց նորից նշեմ, եթե դա եկել է, հանգել է նրան, որ մինչ այդ հայտարարություններ են եղել նույն այդ թիմի մեջ, ոչ Ռաֆի Հովանեսյանի կողմից, սեր Աստծո, ասենք, այստեղ փաստերը խեղաթյուրելու որևէ խնդիր մենք չունենք։ Այստեղ խնդրի եվությունը տեղափոխվում է այլ դաշտ։ Իսկ դա ես կարող եմ ասել, որ հերակա ռետորիկա է, այսպես ասած խոսք է, որը կարող է գնահատվել որպես ոչ հարիր մարսպետի բառապաշարին, հա՞, թե դրանք եթե մեկ այլ անձ նմանատիպ բառապաշարով հանդես գալ, միգուցե ուշադրության էլ չարժանանա։ Խնդիրը այստեղ այլ հարթության մեջ։ Մենք տեսեք եկել ենք դուք դատապարտում եք, բայց պարոն Սահակյան նրա այդ հայտարարությունը։ Ես դատապարտում եմ ցանկացած հայտարարություն, որը կվնասի այս փուլում այս գործընթացը։ Անկախ նրանից դա Սուրիկ Խաչատրյանն է, Հովհաննես Սահակյանն է, չգիտեմ, մեկ այլ պաշտոնատար անձ է, չգիտեմ, ընդդիմադիր թևը ներկայացնող որոշակի ուժերի կամ քաղաքական ուժերի ինչ-որ չարությունից լսված քայլեր են, որովհետև դա ոչ Սուրիկ Խաչատրյանի, այսպես ասած, բանակցություններն են, որ պետք է տանեն ինչ-որ մի տեղ, ոչ Հովհաննես Սահակյանը, ոչ էլ ձեր հազարներողություն, հա, սա ընդհանուր մի քաղաքական իրավիճակ է, որը ցանկացած քայլ, եթե վիժեսնելու է, դա ես նայելու եմ որպես վատարարք, որը տանելու է ոչ մի տեղ։ Դրա համար ես չմասնավորեցնելով կամ չկոնկրետանալով, ես հասկանում եմ, որ միջադեպը դեպքը տեղի ունեցել հենց Կապանում, այնուամենայնիվ չմասնավորեցնելով, մենք այս առիթը նաև օգտագործելով պետք է ասենք, որ զերծ մնամ, փոքր զսպվածություն, նախ և առաջ իմ թիմակիցներին ես կոչ եմ անում և հորդորում եմ, ամենաառաջինը։ Երկրորդը նաև պետք է այս դեպքում նաև հորդորեմ, նաև խնդրեմ Ռաֆի Հովհաննեսյանին, որպեսզի այն անձին, ովքեր իր շրջապատն են և ինքնագործունեությամբ են միգուցե նաև զբաղվում, այդ ռետորիկան էլ մի փոքր իրենք էլ զսպեն, որովհետև հազար ներողություն մեր մոտ թյուր են գալում է։ Այն ինչ որ ասում են դիմադիր թևի հատվածը, մենք մի տեսակ կարծես չենք ուզում վերլուծել, ինչի է նման։ Կոնկրետ քրեական օրենսգրքում ձևակերպում կա, թե ինչ է նշանակում մարդու գլուխը ջարդել, այսինքն ինչու այդ սպառնացել է նկատի։ Այո, սպառնալիք է հնչեցրել։ Ինչու հանրապետականը հրապարակայնորեն չի դատապարտում իր կուսակցի այդ հայտարարությունը։ Միջադեպը տեղի ունեցել երևի։ Միջադեպ չէ, հարցազրույց տված հարցազրույցում մամուլում հայտարարել է Սուրիկ Խաչատրյանը։ Այդ դեպքում ուրեմն իրավապահ արմինների խնդիրն է, մենք գիտենք, որ ցանկացած մամուլի հրապարակում կարող է հիմք հանդիսանալ որոշակի իրավական գործընթացի սկզբի։ Ես կարծում եմ, եթե նման որակումներ կան, ապա իրավապահները կզբաղվեն և կտան իրենց գնահատականը, այստեղ մենք չմտնենք այդ դաշտը, հա, բայց մենք վերենք լուծում միայն Սուրիկ Խաչատրյանի քայլերը։ Հազար ներողություն, նորից եմ նշում, թյուր ընկալում չլինի, ես որևէ խնդիր չունեմ։ Շարունակության անդամներից ինչ-որ մեկը նման սպառնալիք հնչեցրել է։ Գիտեք ինչ, օրինակ յուրաքանչյուր քայլափոխի ես չեմ ուզում կենտրոնանալ, իմ գործընկերների ազգային ժողովի, օրինակ կոնկրետ այդ անունը նշեցինք, քայլը, խոսքը, հրապարակային ելույթը, նույնն ուղղված երկրի նախագահին, չգիտես ինչու, որևէ մեկը չի ուզում անդրադառնալ, որ բարեկամ, դա էլ է քրեական օրենսգրքում ինչ-որ նշված հոդվածներ եւ այլ եւ այլ, հա, եւ հարցազրույց կազմակերպեն եւ դրանց գնահատականները տան։ Եթե դուք նայել եք հայտարարությունների ժամը, ապա այնտեղ ամեն ինչ պարզ կերևար։ Եթե նայել եք ազգային ժողովի քարոռիա նստաշրջանը, այնտեղ էլ բավականին նմանատիպ դրսևորումներ կան, այսինքն ես գիտեք ինչ, եկեք բարերից չկարչենք և բարերի մեկնաբանությունը չտանք, իստեղ մենք մտնոլորդն ու երևույթն ենք փորձում, հա, այսպես ասած, մեկը մեկ բառ ավել է ասում, մյուսը մեկ այլ բառ ավել, հա, և տանում է սա ինչ-որ անընդհատ աստիճանաբար զարգացնելով մի տեղ, որը ավելի սրացնելու է, այնուհետև Սուրիկ Խաչատրյանին ավելի կոպիտ բառերով անդրադառնալու է Ռաֆի Հովհաննեսյանը, այնուհետև նորից ասենք ինչ-որ մեկ այլ մարսպետ և այլ և այլ, և հասնելու մի տեղ, որ ասեք, որևէ մեկին ձեռնտու չի, դրա համար նախ չպետք է պրովոկացիա անենք, չպետք է գնանք պրովոկացիաները, և մենք էլ պետք է այնքան զգոն լինենք, նույնիսկ վիրավորական արտահայտությունները անկախ նրանից դա Ռաֆի Հովհաննեսյանի կողմից է, թե ասենք, չգիտեմ, Զարուհի Փոստանջանի կամ մեկ այլ անձի, պետք է փոքր մեծողի լինենք և փորձենք գոնե այս փուլում անդրադարձը մի քիչ ավելի նուրբ։ Դիտողություն կստանաս Սուրիկ Խաչատրյանը, ինչպես է կարգապահականը, ես գործադիր մարմնի անդամ չեմ, եթե նման որակում կամ քայլերի մեջ նման ինչ-որ դրսևորում լինի, ես
վստահ է, որ քննարկում կլինի եւ կուսակցությունում եւ ինչ որ խնդիրներ կլինի, եթե կա նմանատիպ ինչ որ առիթը կամ դրսեւորման մեջ նմանատիպ ինչ որ երևույթ կա։ Եվ այսօրվանից փաստորեն մինչեւ ուրբաթ Ռաֆի Հովանեսյանը լինելու է Հայաստանի գրեթե բոլոր խոշոր քաղաքներում, ուրբաթորն արդեն նախատեսված է հանրահավաք, որտեղ որոշելու են թե որ վայրում են անցկացնելու այսպես կոչված ժողովրդի երթմնակալության հայրենիքը Ռաֆի Հովանեսյանի երթմնակալությունը ազատության հրապարակ թե հանրապետության, ինչպես գիտեք, երկու վայրերի համար էլ արդեն իրազեկում ներկայացված է քաղաքապետարանին։ Ձեր կարծիքով ինչ կտան այս մարզային այցելությունները եւ դուք ինչպես եք պատկերացնում երկու առանձին վայրերում այդ երթմնակալության արարողությունը։ Հանրապետության Սերժ Սարգսյանը երթվելու է մարզահամերգային համար իրում նախատեսված այդ միջոցառման շրջանակներում, Ռաֆի Հովանեսյանը հրապարակներից մեկում։ Նախ տարբերենք երկու իրարից տարբեր գործընթացներ։ Այն որ Ռաֆի Հովանեսյանը արդեն գնում է ավական ընտրությունների Երևանի, իմ կարծիքով դա փաստ է, եւ եթե չեմ սխալվում կամ մամուլում որքանով ես հետևել եմ, Ռաֆի Հովանեսյանը մարզային այցելությունները կազմակերպում է ժողովրդի հետ հանդիպումները Երևանի ավական ընտրությունների հետ կապված։ Ու հիմնական մեր խառնվազը դա է։ Ինչ կապ ունի երևանցիներն են ընտրելու այսպես, որ եթե քաղաքական ենթատեքստ հնարավոր չէ։ Քանի որ Երևանը մեր երկրի մայրաքաղաքն է եւ կա բարեկամական կապ եւ այլ եւ այլ, եւ մենք տեսնում ենք նաեւ ոչ միայն Ռաֆի Հովանեսյանը, այլ քաղաքական տարբեր ուժեր Երևանի ընտրությունները փորձում են քաղաքականացնել եւ դիտարկել հենց քաղաքական գործողությունը։ Բայց երևանցիներն են լինելու։ Այստեղ ընտրելու մարզի բնակիչները չեն ընտրել։ Հազարավորությունը այստեղ ընտրելու խնդիրը չէ, բուն այդ ցիտիկը դնելու, հա, այսպես ասած։ Այստեղ խնդիրը մենք դիտարկում ենք Երևանի ավական ընտրությունները որպես բուն ավական ու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն, թե քաղաքական ընտրություն կամ քաղաքական պրոցեսի շարունակություն։ Սրանք տարբեր են։ Իրենք գիտեն, որ Երևանի ավական ընտրություններին մենք մեր ավականու, այսպես ասած, ցուցակը, եւ որը գլխավորում է պարոն Տարոն Մարգարյանը, եւ Երևանում այս առումով, ավականու առումով մենք բավականին շահեկան դիրքերում ենք, որովհետեւ Տարոն Մարգարյանը կատարած աշխատանքը բոլորի համար ակնառու է։ Դրա համար փորձում են դանել քաղաքական պրոցեսներով նաև մի շարք քաղաքական ուժեր, եւ նաև Ռաֆի Հովանեսյանի հայտարարությունը չի տալու մարզում անցկացվող հանդիպումը ժողովրդի հետ։ Եթե քաղաքական է, ամեն ինչ տալու է, տես, որևէ բերել են, օրինակ կապանում կարող են ունենան մարդիկ, ովքեր Երևանում ունեն բարեկամներ եւ խնդրեն, որպեսզի գնան Ռաֆի Հովանեսյանի հետերից կամ եւ այլ տարբեր մարզերում, պետք չէ այդպես վերացական մոտենա։ Անկամից Երևանում կանցկացնել եւ վերադառնալ։ Կարելի է ձեզ հակառակ հարցը տալ, իսկ ինչու է Ռաֆի Հովանեսյանը գնում Կապան, որ հրավիր իր երթմնակալության արարողությանը, թե ինչ։ Ես դրա մեջ իմաստը չեմ տեսնում, որովհետև եթե մենք եկել ենք հասել մի տեղ, մի փուլի, մի կետի, որտեղ արդեն նստում ենք եւ խոսում ենք, քաղաքական առումով բանակցում ենք, հազար ներողություն, ուրեմն այստեղ խնդիր չեմ տեսնում։ Եվ դա իմ անձնական տեսակետն է, իմ դիտարկումն է, իսկ Սերասո, եւ որևէ խնդիր այստեղ չկա, բայց ես տեսնում եմ, որ ավելի խնդիրը քաղաքականացնելու, որովհետև քաղաքականացնելու դեպքում կարող են որոշակի գործընթացներ զարգացնել։ Այս պայն ձեռնպահ մնամ ասելու իշ գործընթացներ։ Իսկ ինչպես եք պատկերացնում այդ երկու վայրերում առանձին դերակատարությունը։ Դուք գիտեք, օրինակ երկրի նախագահ Սերժ Սարգսյանը, մենք տեսանք, որ երթմնակալության արարողությունը եւ ազգային ժողովը մեր կողմից որոշում ընդունեց, որ մարզահամերգային համալիրում ապրիլի 9-ին կայանալու է այդ գործընթացը բաց նիստ ազգային ժողովի, որտեղ երկրի նախագահը երթվում է, հա, եւ այդ արարողությունը իրականացում է կամ բազմաթիվ երկրներից հրավիրված պաշտոնատար անձինք, չգիտեմ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, երկրի տարբեր հասարակական քաղաքական գործիչներ։ Ռաֆի Հովանեսյան հրավիրված է։ Ռաֆի Հովանեսյանը չեմ կարող ասել այս պահին, հա, հրավիրված է թե չէ, ազգային ժողովի բաց նիստում ժառանգության բոլոր պատգամավորները, չէ նաեւ որպես պատգամավոր պարտավոր են ներկա լինելու, որը դա բաց նիստ է։ Ռաֆի Հովանեսյանի այս կամ այն հրապարակում երթվել է, ես դրան մի փոքր ուզում եմ ավելի, այսպես ասած, ոչ թե ձևական բնույթ, այլ ինչ-որ միջոցառման տեսք տալու այս հարթության մեջ եմ ուզում տեսնել, որովհետև եթե տեսնում ենք նաև մի որոշ այն հանրության հատվածը, այն որ առաջի շարքերում կանգնած է Ռաֆի Հովանեսյանի միտինգներ, միշտ գոռում են Ռաֆի նախագահ եւ այլ եւ այլ, ասենք իրենց պատկերացմամբ դա է։
Եթե նույն հանրահավաքն է լինելու եւ ընդամենը Ռաֆի Հովանեսյանին էլի գորալու են, դա իրենց հերթականն է։ Ռաֆի Հովանեսյանը իր հացադուլի ժամանակ Աստվածաշունչը միշտ կողքին դրած, կարդում էր, չգիտեմ, հա, չէր հավատում, չգիտեմ, կամ ինչ-որ խոսքեր էր ասում կապված վեհապարի հետ կապված, այնուհետև ասում էր, որ միայն վեհապարի եւ երկրի նախագահի խոսքերին կանդրադառնա։ Այս խնդիրները թողեք մեկ այլ հարցության մեջ։ Եթե դա, ինչպես դուք եք մատնանշում, իր մեջ քրեական օրենսգրքով որևէ բան չի պարունակում տարերին, հա, հատկանիշներին համար։ Երթումը նկատի ունեք։ Օրինակ, իշխանության ուզուրպացիա, ստվերային կառավարություն, որ ինչ-որ տարածվի իր իշխանությունը եւ այլ նմանատիպ հատկանիշներով, եթե բան չկա, ես որպես քաղաքացի չասեմ ուշադրություն չեմ դարձում, առնվազն չեմ նկատում, դա հերթական համարելով հանրահավաք եւ անցնենք առաջ։ Իսկ երթումը ես որպես հայ քրիստոնյա մարդ, ընտանիքի հայր, յուրաքանչյուր առավոտ նաև իմ գործողություններից առաջ ինձ հաշիվ եմ տալիս, հա, թե որը ճիշտ արեցի, որը սխալ արեցի։ Եթե սա էլ համարենք երթում, ուրեմն յուրաքանչյուր առավոտ մեր երկրում բավականին թող մարդիկ երթմակալության առավոտություն են անում։ Եվ կարևորը, որ բազմությունը չէ այստեղ, քանի հոգի է։ Առաջարկներ կա հրապարակում ավելի շատ մարդ հավաքել, քան մասնակցելու է Սերժ Սարգսյանի երթմնակալության առաջարկը։ Դա արդեն ձևական կողմն է, ես միշտ նշել եմ, ես կողմնակից եմ եւ հակված եմ, որպեսզի մենք ավելի շատ բովանդակության հետևից գնանք, որովհետեւ աշխարհը եւ կյանքը այսօր այնքան արագ է զարգանում, որ եթե մենք ձևի կամ ձևականության հետևից ենք ընկնում, բավականին լուրջ քայլեր բացանք տալու։ Յուրաքանչյուր վարկյան, յուրաքանչյուր ժամ մենք տեսնում ենք, որ բավականին արագ զարգանում են հարաբերությունները, գործընթացները, աշխարհակաղակական իրավիճակը, պահանջները, հա։ Ռաֆի Հովանեսյանը առաջարկել է Սերժ Սարգսյանին միանալ ժողովրդին, միանալ այդ երթմնակալության հնարավորությունը, նման մի բան տեղի ունենք։ Ունենք բավականին լավ մոդել, ժողովրդի ընտրյալները, դրանք ազգային ժողովի նախագահներն են, տարածքային տեղական ինքնակառավարման մարմինների, այսինքն համայնքապետներն են, ովքեր ուղղակի նորից ընտրվում են, ուղղակի ընտրվում են նաև երկրի նախագահ, ինքն էլ եղել է թեկնածու, ես կարծում եմ իր կողմից այս այն հարմար պահն է, որպեսզի այն սուր ծայրերը կլորացնեն, անջրպետները ավելի, այսպես ասած, մոտիկացնեն, եւ միգուցե նաև ինքը այցելի իր բոլոր խնդիրներով եւ անհամաձայնություններով հանդերձ, եւ ժողովուրդ ասածը, որ ասում են նաեւ ժողովրդի ընտրյալները, որ լինելու են այնտեղ, իրենց կողքին կանգնի, միգուցե նաեւ իր խոսքն ասի, բայց այն առնվազն Ռաֆի Հովանեսյանը գնա Սերժ Սարգսյանին։ Ես կարող եմ իմ կողմից այս պահին հրավիրել որպես ազգային ժողովի պատգամավոր, հանրապետական խմբակցության քարտուղար, այսպես ասեմ, եւ մասնակցի ժողովրդի հետ, ներկա լինի մեր երկրի, մեր պետության ընտրված նախագահի երթմակալության հնարավորությունը։ Հնարավոր է համարել։ Ես ընդամենը իր քայլը մանում չեմ։ Եղավ, շնորհակալություն, պարոն Սահակյան, հիշեցնեմ, Երևանի մեր ստուդիայում հյուրընկալել էինք Իշխող հանրապետական խմբակցության քարտուղար Հովանես Սահակյանին, մենք հետևում ենք իրադարձությունների զարգացմանը, ստեցյուն կհանդիպենք։